Մի շատ կարևոր բան, նախ մեր պետական օրենսդրությունը չի փոխվել, փոխվել է ԵԱՏՄ կանոնները եւ դա պարտադիր կիրառման ենթակա է ԵԱՏՄ բոլոր մասնակից անդամ երկրների կողմից։ Ինչա փոխվել։ Եթե մենք օրինակ անցած տարի առավելագույն չափերը բարձրացրեցինք 50 կիլոգրամների այսպես ասած նորմ ներմուծեցին, մենք տեսանք տարվա վերջում, որ մեր քաղաքացիները իրենց անձնական օգտագործման նպատակով այդպիսի հնարավորություն ընձեռելը դիտարկել են որպես բիզնեսի իրականացման շատ կարճ եղանակ ու շատ կարճ ճանապարհ։ Մենք այո մտածում ենք, թե ինչ պետք է անենք, բայց ԵԱՏՄ-ի կանոնը մեզ եկավ օգնության, երբ որ 50 կիլոգրամը իջեցվեց 25 կիլոգրամի։ Մենք հիմա օրենսդրության մեջ ունենք պայմանավորվածություն, նաև կառավարությունում ենք քննարկել, վարչապետի հետ ենք քննարկել, ու ռիսկի պրոֆիլներ պետք է, այսպես ասած, ներմուծենք եւ հաճախականություն սահմանելով մենք փորձենք կանոնակարգենք 25 կիլոները կիլոներով ներմուծումները։ Բագրատաշենում տեսեք, ես չեմ կարող հիմա բոլոր քաղաքացիներին ասեմ, որ իրենք այդքան էլ ազնիվ չեն պետության հանդեպ, որտեղ կարող են լինել մարդիկ, որ իրոք պատվիրել են ինչ որ ուղեբեռ, որը եկել է Վրաստան, իրենք Վրաստանից իրենց են վերում։ Բայց տեսեք, էլի այդտեղ պետք է ամեն ինչ լինի խելամտության շրջանակներում։ Եթե ինձ հոստով ես պատվիրում եմ ինչ որ մի բեռ, ինչու եմ պատվիրում, որ դա գա Վրաստան, Վրաստանից ինչ որ մեկը բերի։ Ասում եմ, այդպես ձեռնտու է, որովհետև կասկոների միջոցով են այստեղ առաքում, ինչը ավելի թանկ է։ Ինչքան է թանկ։ 1 կիլոգրամը $4 է, ինչքան է իրենք նշում, որ բավականին թանկ է։ Տեսեք, դա էլ պետք է նայեք, ասենք այդ թանկ ու էժանը իրենք բան են անում, գնահատում են, որ եթե գար իրենք պարտավորային մաքսային ձևակերպում ունենային, թե չունենային։ Այս սրանք պետք է քննարկվի, բայց եկեք ձեռնպահ մնանք, որակումներ չտանք։ Խնդիրը սրանում է, չեմ ավարտեցնեք։ Խնդիրը նրանում է, որ մարդիկ ասում են, որ չեն իմացել, մարդիկ ասում են, որ 25 կիլոգրամներով այսպես, այնպես, բազմաթիվ բաներ են ասել։ Եվ պարոն Վանեցյանի հետ հեռախոսային խոսակցության ժամանակ մենք միասնական որոշում կայացրեցինք, որ եթե նույնիսկ համարենք, որ մարդիկ չեն իմացել, եթե կան այնպիսի օբյեկտիվ դեպքեր, որ այս դեպքում այդ միջոցով են կամ այդ եղանակով են վերել, միգուցե մենք հայտարարենք, որ սա վերջինն է, եւ այնուհետեւ մենք 4 վարչարարություն ենք իրականացնել։ Դա համատեղ որոշում է եղել, որը պարոն Վանեցյանը հնչեցրել։